Սիրելի ունկնդիրներ, այսօր լսենք այն ընտանիքի խոսակցությունը, որին լսեցինք նոր տարվա եւ Քրիստոսի ծննդյան օրը։ Սեղանի շուրջն են նստած պապը, տատը, տղան, աղջիկը եւ թոռը։ Այսօր Զատկի երեկոն է, եւ այդ ընտանիքը հավաքվել են Զատկ տոնելու։ Նախքան ընթրիկ անելը նրանց մեջ գնում է խոսակցություն։ Հիմա լսեք նրանց խոսակցությունը։ Պապի, ինչ է նշանակում Զատիկ։ Թորնիկս, Զատիկ նշանակում է անցք։ Այս խոսքը գրված է Ելից գրքի 12-րդ գլուխ 11 համարի մեջ եւ նաեւ 26-ից 27 համարների մեջ, որտեղ այսպես է գրված. Եվ երբ որ կլինի, որ ձեր որդիքը ձեզ ասեն ինչ է այս պաշտոնը, այն ժամանակ ասեք, որ սա Զատկի զոհն է Եհովայի համար, որ Եգիպտոսի մեջ Իսրայելի որդիների տների վերայից անցավ եգիպտացիներին զարկելիս եւ մեր տները ազատեց։ Այսինքն հրեշտակն անցավ Իսրայելի անդանանքներից, հիշատակ ելից, եւ ճիշտ ելից գիրքը պատմում է այդ ազատության պատմությունը, թե ինչպես այդ գիշեր Աստված փրկեց Իսրայելին։ Իսրայելը դուրս եկավ Եգիպտոսի ծառայությունից, գերությունից, եւ միևնույն ժամանակ նշանակ գառի։ Իսրայելին փրկեց գառի արյունով։ Այս պատմությունը, որպեսզի ձեր բոլորին բարձ լինի, կարդացեք ամբողջ ելից գիրքը եւ իմաստնավորի նրա 12-րդ գլուխը։ Այսօր այդ բոլորը պատմել ժամանակ չկա, պետք է որ Զատիկ անենք։ Հայրիկ, դա հрьяաների համար այդպես է, իսկ մեզ համար ինչպես հասկանանք։ Աղջիկս, մեզ համար սա է, թե մահն անցել է քրիստոնյաներից։ Քրիստոնյան դուրս է եկել ստրուկությունից եւ տգիտության վիճակից եւ Քրիստոս գառի արյունը փրկեց մեզ մահից։ Հայրիկ, պատմիր մեզ, թե ինչպես Հիսուս հարություն առավ։ Տղաս, լսիր, թե ինչպես հարություն առավ։ Իհարկե, դուք լսեցիք այս անցած շաբաթ, թե ինչպես խաչեցին Հիսուսին եւ դրեցին գերեզման։ Հիմա լսեք, թե ինչպես հարություն առավ։ Միաշաբթի օրը առավոտը շատ կանայք գնացին Հիսուսի գերեզմանը տեսնելու։ Իրենց հետ վերցնելով անուշահոտ նյութեր եւ ճանապարհին իրար ասում էին. «Ո՞վ պետք է թավալի գերեզմանի դռան քարը իրենց համար»։ Բայց երբ որ եկան, տեսան գերեզմանի դռան քարը թավալած։ Հավանական է, մինչև նրանց գերեզման հասնելը քիչ առաջ մեկ հրեշտակ իջել էր մեծ երկրաշարժով եւ թավալել էր քարը ու գերեզմանը պահպանող զինվորները վախից խռոված մեռածի պես էին եղել։ Հավանական է նաեւ, որ Մարիամ Մագդալանացին մյուս կանանցից առաջ անցնելով տեսավ, որ քարը թավալված է ու կարծելով, թե Քրիստոսի մարմինը գողացել էր, հետ է դառնում եւ պատմում Պետրոսին ու Հանեսին։ Միշտեր Մարիամ Մագդալանացին գնաց Պետրոսին ու Հանեսին պատմելու իր տեսածը, մյուս կանայք գալիս են գերեզման եւ տեսնում են երկու հրեշտակ գերեզմանի մոտ, որ նրանց ասում են. «Մի վախենաք դուք, գիտեմ, որ խաչված Հիսուսին եք որոնում, այստեղ չէ, որովհետեւ հարություն առավ, ինչպես ասեց, եկեք տեսեք այն տեղը, ուր Տերը պառկած էր, եւ շուտով գնացեք նրա աշակերտներին ասացեք, թե հարություն առավ մեռելներից է, եւ ահա նա ձեզանից առաջ Գալիլա կգնա, այնտեղ նրան կտեսնեք, ահա ասեցի ձեզ»։ Կանայք թե վախով եւ թե ուրախանալով շուտ վերադառնում ու պատմում են առաքյալներին։ Կանանց գնալուց հետո Պետրոս եւ Հանեսն են գալիս եւ մտնելով գերեզմանը տեսնում են կտավները եւ վարշամակը, բայց հրեշտակ չեն տեսնում եւ հետ են դառնում։ Սրանից հետո գալիս է նորից Մարիամ Մագդալանացին, լացելով նայում է գերեզմանի մեջ եւ տեսնում է երկու հրեշտակների ու սկսում է խոսել նրանց հետ։ Երբ հետ է դառնում, տեսնում է Հիսուսին, բայց չի ճանաչում։ Կարծում է, թե պարտիզպանն է ու հարցնում է, թե որտեղ է Հիսուսի մարմինը։ Բայց երբ Հիսուս ասում է Մարիամ, իսկույն Մարիամը ճանաչում է Հիսուսին եւ Հիսուս ասում է Մարիամին. «Մի դպչիր ինձ, որովհետեւ դեռ վեր չեմ ելնել իմ հոր մոտ, բայց դու գնա իմ եղբայրների մոտ եւ նրանց ասիր. ես վեր եմ ելնում իմ հոր մոտ եւ ձեր հոր մոտ, իմ Աստծո մոտ եւ ձեր Աստծո մոտ»։ Մարիամը գալիս է եւ այս բոլորը պատմում է աշակերտներին։ Պապի, իսկ այդ պահապան զինվորները ինչ են անում, մնում են այդտեղ գերեզմանի մոտ մեռածի պես, թե վեր են կենում։ Թորնիկս, մինչև կանանց գերեզման գալը, պահապան զինվորները թողնում են գերեզմանը
ու վախից փախչում են քաղաք քահանայապետների մոտ եւ պատմում են ամբողջ եղածը։ Իսկ քահանայապետները կաշառք են տալիս զինվորներին եւ պատվիրում են ասելու թե ասեք մենք քնած էինք, Հիսուսի աշակերտները եկան եւ Հիսուսի մարմինը գողացան։ Հայրիկ, աշակերտներից ո՞րն է տեսնում Հիսուսին հարությունից հետո։ Ամենից առաջ աղջիկս երևում է Պետրոսին, բայց ինչպես գրված չի, եւ այս մասին միայն Պողոս Արաքյալն է պատմում առաջի Կորինթացոց 15-րդ գլուխ 5 համարի մեջ, եւ իրիկուն ժամանակ երկու աշակերտներին, որոնց անունը հայտնի չի, Էմաուս գնալու ժամանակ, եւ նրանք էլ հետ են դառնում եւ պատմում աշակերտներին, որտեղ հավաքվել էին բոլորը։ Այսպես մեկ անգամ էլ խոսում էին իրար, պատմելով ամեն մեկ իր տեսածը, եւ նրանց մեջ բացակայում էր Թոմասը։ Քրիստոս երում է նրանց եւ ցույց է տալիս իր ձեռքերը եւ ոտները եւ ուտում է նրանց հետ։ Հայրիկ, բուն հարություն բառն ինչ է նշանակում, ինչպես հասկանանք, եւ ինչպես ես կարող եմ հարություն առնել։ Տղաս, ինչպես ասեցինք, հարությունը փոխարինում է հրեի զատկին, որ նշանակում է անցք։ Զատիկը հրեին հիշեցնում է, թե ինչպես մահվան հրեշտակի կորուստից փրկվեց իր անդրանիկը կարի արյունով։ Հարությունն էլ հիշեցնում է մեզ, թե մենք փրկվում ենք մեղքի եւ մահվան կորուստից, երբ Քրիստոսի խավիչ արյունը սրսկվում է մեզ վրա հավատքի միջոցով։ Հիմա լսիր, թե ինչ է հարություն։ Հարությունը մեր ավետարանական բոլոր հույսերի երաշխիքն է եւ նրանց ապացույցը։ Եթե չկա հարություն, չկա եւ ոչինչ, եթե կա հարություն, կա ամեն ինչ։ Մենք ունենք հարուցյալ փրկիչ, ոչ մի ուսմունք չունի հարուցյալ փրկիչ, բացի ավետարանի ուսմունքից։ Հարությունը երաշխիքն է մեր մարմնի հարության, երկու աշխարհներն իրար հետ միացնող օղակն է։ Նա մեր արտասուքները սրբող տաշկինակն է։ Հիմա լսիր օրինակներ։ Մեր ֆիզիկական եւ կենթանական տիեզերքը իր գոյությունը պահում է միայն հարությամբ։ Լեռ մեռնում է, մինոր նման լեռ հարություն է առնում։ Բույսը մեռնում է, մինոր նման բույս հարություն է առնում։ Կենթանին մեռնում է, մինոր նման կենթանի հարություն է առնում։ Անկենթան նյութը, անզգա բույսը, զգայուն կենթանին հավասարապես ճգնում են ապրել հարությամբ։ Նրանք մահ չեն սիրում, փորձում են մահից խուսափել ամեն միջոցներով։ Նրանք իրենց կյանքը ծրարում են մի որոշ կետի, սերմի մեջ, որ մահվան դեպքում իրանք անհետ չկորչեն, այլ այդ սերմի միջոցով կրկին հարություն առնեն եւ մի նոր մարմնով նոր կյանքով ապրեն։ Այսպես ահա պահպանվում է մեր տիեզերքը։ Ամենուրեք միայն հարություն, միայն կյանք, մահը ոչնչություն է, մահը դադարքություն է։ Մեր տիեզերքը ոչնչությունից անցնում է իրականության, դադարքությունից կենսունակության, բայց դեպի լավագույն կյանք, լավագույն հարություն։ Հայրիկ, քո բերած օրինակներից երևում է, որ անկենթան նյութը, անզգա բույսը եւ զգայուն կենթանիները մեռնելով թողնում են սերմ եւ այդ սերմի միջոցով նորից առաջանում է ճիշտ նմանը։ Իսկ կարող ես բերել մի այդպիսի օրինակ, որ նոր կյանք ստացած նման չլինի հինին եւ ավելի փառավոր լինի, քան առաջինը։ Աղջիկս, լսիր, կարելի է ինչու՞ չէ։ Աստված մեր երկրի վրա թողել է եւ այդ օրինակ։ Շերամի փոքրիկ սերմը ըստ երևույթին մեռած, բայց ծնում է կյանք, ворդ։ Նա ապրում է մի որոշ կազմով եւ բնությամբ, բայց ահա մեռավ եւ թաղվեցավ գերեզմանում, կոկոնում։ Քիչ հետո այդ գերեզմանը բացում է եւ ворդը հարություն առնում մի նոր կազմով եւ բնությամբ, բոլորովին աննման առաջինին։ Ով կարող է հավատալ, որ այդ գեղեցիկ եւ թրջող թիթեռը ճիշտ նախկին զզվելի տգեղ ворդն է, եթե աչքով չտեսնե նրա մահը եւ հարությունը։ Ճիշտ այդպես է մեր կյանքը, մենք էլ այդպիսի զարմանալի եւ փառավոր հարություն ունենք։ Պապի, իսկ ինչու մի զատիկը կարմիր ձու է նեփում, ինչ է նրա նշանակությունը։ Սովորություն է հարությունը տոնել կարմիր ծվով թորնիկս, դա խորթավոր նշան է, որովհետև ամեն կյանք ծվից է եւ միայն ծվի մեջ։ Կյանքը ծվի մեջ, որպես գերեզմանի մեջ թաղված է իբրև մեռյալ, բայց նա մեռյալ չէ, այլ մի անցյալ կյանքի խաղաղ նինջ, որ հարություն է առնում նոր կյանքով։ Ծվի կարմրությունը հիշեցնում է մեզ Քրիստոսի խավիչ արյունը, որ ներկած են այդ արյունով, կենթանի հավատքի միջոցով ի Քրիստոս։
Քրիստոսի կյանքի գլխավոր կետերն են նրա մարդեղությունը, նրա կատարյալ մարդկային կյանքը, նրա քավիչ մահը եւ նրա կենսատու հարությունը, որ բոլորի պսակն է եւ ապացույցը։ Հայրիկ, միթե Քրիստոսից բացի ուրիշ որևէ աշխարհի վրա եղած գիտություններից կամ ուսմունքներից մեկը չունի հարության վերաբերյալ որևէ գաղափար։ Իհարկե, մարդու կյանքի նկատմամբ։ Տղաս, մեր ավետարանը հարության ավետարան է։ Ոչ մի կրոն հարուցյալ փրկիչ կամ հարուցյալ ավետարան չունի։ Աշխարհն ունի քաղաքակրթության ավետարան, խղճի ավետարան, օրենքի ավետարան, ծեսերի ավետարան, ներկա կյանքի ավետարան, մինչև շուկայի ավետարան, բայց չունի հարության եւ շնորհյաց հանդերձյալ կյանքի ավետարան։ Աշխարհի բոլոր ավետարանները մարդկային ուսմունք են եւ նրանց մեջ ճշմարիտ հավիտենական կյանք չկա։ Ամեն ավետարան մեռնում է եւ իր հեղինակի հետ եւ թաղվում է մոռացության գերեզմանում։ Բայց հարության ավետարանը ապրում է իր հեղինակի հետ, որովհետեւ նրա հեղինակը հարուցյալ եւ ընդմիշտ կենթանի փրկիչ է։ Սիրելի ամուսինս, աշխարհը չի ընդունում, որ Քրիստոս հարություն է առել, եւ ճիշտ դրա համար էլ մենք քրիստոնյաներս հալածում ենք այդ ճշմարտության համար։ Այո, սիրելի տիկին, հաճախ ճշնամիները Քրիստոսի հարության ավետարանը նրա գործը թաղեցին եւ գերեզմանը կնքեցին, բայց նա հարություն առավ նոր կյանքով, նոր ուժով։ 2000 տարի է, որ աշխարհը ճկնում է մերցնել հարության ավետարանը, չքացնել Քրիստոսին աշխարհից, բայց չի հաջողում եւ երբեք չի հաջողել։ Միշտ կարող ենք համարձակ ասել. եկեք տեսեք այն տեղը, ուր թաղված էր նա, այդ տեղը դադարք է, որովհետև նա հարություն առավ։ Մեկ անսխալ առաջնորդ կա կյանքի, հույսը հարության։ Բոլոր ճանապարհները մոլորության են տանում։ Ստույգ շավիղը կյանքի բարձրության անմահության շավիղն է։ Մի շեղվիր նրանից, երբ որ սիրտդ ազնվության եւ սիրո ճանապարհի մեջ է, երբ հոգիդ երկնքի ուղին է բռնել, այն ժամանակ աչքդ սևառած դեպի հեռու նայիր դեպի հավիտենական ապագայի ոսկի լույսին։ Ով որ այս հավատքը պահում է, իր միտքը պահում է անգումներից, իր կյանքը պահում է բարձրության մեջ, որտեղ այդ հավատքից բացի ուրիշ ոչ մի բան չի տանի մեզ այդ բարձունքները եւ Աստված իր ծածուկ իրականությունները, իր ապագայի գաղտնիքները ցույց կտա միայն բարձ սրտին, սուրբ եւ մաքուր մտքին։ Նրա լուսազգեստ հրեշտակը կպատասխանի բոլոր նրանց, որոնք Քրիստոսին փնտրում են ցած եւ խոր գերեզմանի մեջ։ Ինչ է կենթանին մեռելների մեջ որոնում, այստեղ չէ, այլ հարություն առավ։ Այս է մեր պատասխանը բոլոր աշխարհի մարդկանց, որոնք տակավին Քրիստոսին փնտրում են խորը շիրիմների մեջ։ Հայրիկ, իսկ մենք որ հավատում ենք նրա հարությանը, ինչ անենք։ Տղաս, չամանչենք դավանել ավետարանը, բայց հարության ավետարանը շնորհավորանքով հանդերձ վստահ հայտարարենք, թե Քրիստոս հարյավ իմերելոց եւ որչափ օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Ուրեմն մենք էլ հարություն առած մի նոր կյանքով ապրենք իբրև հարության ավետարանի աշակերտներ։ Հայրիկ, օրինակի համար ես ինչ մտածեմ, ինչ գործեմ եւ ընդհանրապես ինչպես ապրեմ Քրիստոսի համար։ Աղջիկս, ամենից առաջ պետք է հեռացնենք մեր սրտերից ամեն կասկած Քրիստոսի թագավորության կատարյալ հաղթանակի մասին։ Երկրորդ, նոր թափով վազենք մեր փրկչի հետքերով, թեկուզ դեպի Գողգոթա եւ գերեզման, սակայն վերջը դեպի ստույգ հարության։ Երրորդ, պետք է կարդանք Սուրբ Գիրքը, որտեղ մեզ ասում է. լսեք, ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին, ով որ հաղթում է, նրան կյանքի ծառից ուտել կտամ, որ Աստծո դրախտի մեջն է։ Ով որ հաղթում է, նա սպիտակ հանդերձներ կհագնի, եւ նրա անունը կյանքի գրքից չեմ ճնջիլ, եւ կտավանեմ նրա անունը իմ հոր առաջին եւ նրա հրեշտակների առաջին։ Չորրորդ, աղոթենք մեր ժողովրդի մեջ իմաստնավորի մեր եղբայրության կրոնական մեծ արթնության համար եւ մեր փափակների իրագործումով է, որ կարող կլինենք կոչելու Քրիստոս հարյավ իմերելոց եւ մեր հարուցյալ կյանքը միայն պիտի վկայե, թե օրհնյալ է հարությունը Քրիստոսի